Բարո ձեզ։ Շողակաթերթաշտանգերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է եւ մենք շարունակում ենք քննարկել մեր քրթությանը գիտությանը վերաբերող տարբեր խնդիրներ։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք դասարան քրթական ծրագրի հիմնադիր Սուրեն Ալոյանին։ Բարո ձեզ։ Սուրեն, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Դուք նաեւ Կորիզ համադիպլոցական, հա, մրցույթ փառատոնի հիմնադիրն եք։ Վերջերս դեղի ունեցավ հերթական, հա, համադրոցական մրցույթը։ Գիտեք, հերթական բարը եւ լավ իմաստունի եւ վատ իմաստ, այն որ հերթական բարի մեջ կարող է տեսնել, որ այն արդեն դարձել է ավանդական։ Բայց նաեւ հերթականը ինչ որ իմաստով այդպես սովորական շարքային իմաստունի, ես ամենևին այդ իմաստով չեմ ասում, ինչով է այս տարվա կորիզը առանձնանում։ Հատ լավ, շնորհակալություն գնալելու համար։ Կորիզը կրթական շարժում է որի գլխավոր նպատակը դա խրախուսել սովորողի մղումը եւ մեծարել ուսուցչին։ Հետեւաբար ինքը հետեւողական գործընթաց է եւ հերթական չի կարող լինել։ Գորիզը megenարկեց անցած տարի։ Այս տարի արդեն երկրորդ անգամ էինք նշում։ Այս տարի մենք ունեցանք շուրջ 11000 մասնակիցներ Հայաստանի ամբողջ տարածքից, Արցախից ներառյալ աշակերտներ եւ ուսուցիչներ։ Ինչպես է ընդանում կորիզը, մի երկու բառով նկարագրեմ, նախ ամբողջ տարվա ընթացքում աշակերտները 5-ից 12-րդ դասարանի սովորող աշակերտները իրենց տարվա ընթացքում ուսումնական պլանի համաձայն սովորածի վերաբերյալ երեխաները ստանում են հարցաշարեր, որով պետք է կարողանան հաղթահարել իրենց փուլերը։ Ինչ իմաստ եւ խորհուրդ է դրված այս անում ամենի մեջ եւ կորիզը ողնարկելուց մենք նշեցինք որ սա բոլորի համար է այս մրցույթը եւ ոչ թե gerazantsikների համար որովհետեւ պետք է խրախուսել ցանկացած տեսակի սովորելու մողում ոչ թե միայն gerazant սովորելու Եր գաղափար աշխատում է հետևյալ տարբերակով, երբ երևան օրինակ 30%-ը յուրացրել է իր տարվա անհրաժեշտ կրթության, համակարգը նրան շնորհարում է, ասում է, այտես մենք արդեն 30%-ը հաղթահարել ենք, հիմա պիտի աշխատենք, որ հաղթահարենք 50%-ը եւ եսպես շարունակ, որը քի կարողանան դառնան ավելի պատրաստված, այսինքն մեր գլխավոր ու, մենք ինչպես ենք օգortվում, որը քի կարողանան երեխային անընդհատ ոքեշն չենք նրա կատարած աշխատանքի համար։ Ոչ թե նկատենք նրա չկատարած աշխատանքը։ Սա է Կորիզի հիմնական նպատակն ու առաքելությունը։ Այս տարի նորից բազմահազար բանակից 270 աշակերտներ, ուսուցիչներ եւ ծնողներ գտնվել էին Կարեն Դեմերճյանի անվան մարզամերգային հագարոն, որի ընթացքում տեղի ունեցավ արդեն անոնստացած Կրթակորիզ կրթական Օսկարը ինչու ոսկար, որովհետեւ ինքը իրոք շատ նման է ոսկար մրցույթին, որտեղ մարտիկ գալիս են կարմիր գորգերով աստղերի նման, իսկ մեր աշակերտներն ու ուսուցիչներ այո, մեր աստղերն են, որովհետեւ մեր ապագան կերտողներն են, իսկ ուսուցիչները մեր ապագա սերունդներն ինկերտողներն են, եւ հետո դահլիճում նստած են ամեն տարիքային սեգմենտի 50-200 դասանի լավագույն տասնյակները, որոնք չգիտեն թե նրանցից ովքեր են լինելու իրական առաջի երյակները նեհենս դահլիճում է բաց այդվում, թե ովքեր են լավագույնները, երբ հravirvumen արդեն լավագույն երյակը բեմ հաորթավարը բազմաթիվ մրցանակներ են ստանում, այս տարի նույնպես ստացան համակարգիչներ, բոնշետներ, հերախոսներ, հայաստանի լավագույն հագստի վայրերում հանգստանալու իրավունքներ, այս տարի մենք նաև ներդրում կատարեցինք դպրոցների տնտեսության մեջ նվիրելով 500 հազարական դրամներ դեպրոցներին, քանի դեպրոցին։ Երկու դեպրոցների, երկու դեպրոցներ, որոնք տվել էին ամենաշատ կրթական աստիղերը։ ըհը։ ը և հետո հարցավարն ասում է՝ բավոր ունենք էսպիսի աշակերտներ։ Իսկ ովքեր են այն պատասխանատուները, որոնք կերտում են եւ պատրաստում են էսպիսի սաներ։ Դեմ են հราวիրում ուսուցիչների։ Սիրո ջան, գներեք, որ ընդհատում եմ, ես հիշում եմ, որ դու կանընդհատ ասում ես, որ կորիզը ոչ միայն աշակերտների համար է, հա դպրոցականների համար է, եթե նրանց համարի ապա նույնքան էլ ուսուցչին մեծ արելու։ Կիչ առաջ էր խոսքը մեծարումը հենց դա է, հա որ հաջողած աշակերտների ուսուցիչները նույնպես պիտի Երևան։ Իրականում կորիզը հենց ուսուցչի մեծարման մրցույթ է, բայց ուսուցչին ինչպես մեծares, եթե ոչ նրա աշակերտikով, այսինքն նրա աշակերտով, եւ աշակերտը դառնում է ուսուցչի մեծարման արտյունքը, այսպես <much> ասենք, հա եւ այո աշակերտներից հետո հravirvumen բեմ հենց նրանց ուսուցիչները եւ հետո նաեւ հravirvumen տնորենները, որոնք որ պատ, կարողանում են ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ աշխատում են նման ուսուցիչներ, որոնք պատրաստում են նման սերուններ։ Հիմա մի փոքր կանց այո, իրա հենց առակելությանը ուսուցիչի մեծարման եւ ինչ է սա կարեւոր։ Տեսեք։ Ամբողջ աշխարհում Ուսուցիչները ազում են բնակչության առավելագույնը 1.2%։ Օրինակով որբերեն Հայաստանի հարավեցությունում դիցուկ 3 միլիոնից 1% 3000000։ Միացյալ Նահանգները 324 միլիոնից 1% ուսուցիչներ են։ Այս 1%-ի ուսերին դրված է ամբողջ քաղաքակրթության ձևավորումը։ Ինչի, որովհետև աշակերտը եր երբան չի սովորում գրքից կամ բովանդակությունից։ Երբան սովորում է միայն այն մարդուց, ում հարգում է, ում սիրում է, ում ուզում է նմանվել, հա, այսպես ասած, որինակելի մարդուց։ Եվ հետեւաբար երեխան իր առաջ 12 տարի տեսնում է ուսուցչին։ Եթե ուսուցչի կերպարը չլինի օրինակելի, ապա երեխայի մոտ ուղակի կվերանա այդ սովորելու նրան հետևելու ցանկությունը։ Հիմա մեկ այլ վիճակաչա ստատիստիկա բերեմ։ 1%-ը լինելով ուսուցիչը շփվում է բնակչության 1/3-ի հետ։ Այսինքն ընտանիկների միջոցով վերցնենք մենք ունենք մոտ 340 հազար աշակերտ, եթե նույնիսկ վերցնենք ամեն ընտանիկում եւս 1 հայր, 1 մայր, չեմ ասում այլ եղբայրներ, տատիկներ, փոփիկներ, ապա մոտ 1 միլիոն է կազմում։ Այսինքն ուսուցիչը իր շփման շառավիղով 1 միլիոն մարդու հետ շփվում է Հայաստանում եւ այդպես բոլոր երկրներում 1/3-ի հետ շփում է ունենում։ Ինչքանこう ուսուցչի ինստիտուտը լինի հարգված Սուրեն ջան, ես առանձին հարց ունեմ, հա, մեր երկրում ուսուցչի հերինակության հարգի մասին, մի քիչ կուրսի առարկաների մասին խոսենք, հետո կանրադառնանք նայև դրան։ Այս տարի 80 աշակերտներ տասնյակում հայտնվելով ստացան հրախուսական եւ բավականին արժեքավոր նմուներ, որոնք արդեն նշեցի, նրանց ուսուցիչները ապահովատրվեցին նրանց տնորենները եւ մեկ երեխա, որը որ, որ առանձնահատուկ էր այս տարի, ուղակի կարողացել էր բոլոր տարիքային սեգմենտներում անհրաժեշտ հարցերին ամենից արագը պատասխանել, որովհետեւ գորիզ մրցույթը բաղկացած է ոչ միայն հարցերի ճիշտ պատասխանների, այլ նաև ժամանակի, հիման վրա, արագության վրա եւ 5-րդ դասանի աշակերտը կարողացել էր բոլորից արագը լինել եւ նա նաեւ ստացավ իր ամբողջ ընտանիքով Հայաստանի լավագույն հանգստի վայրերից մեկի՝ Լյուքսենյակում ամբողջ ընտանիքով անցկացնելու հնարավորություն։ Չէ, ինքը կարողացավ լույսեր ավելի բարձր, ասում եք բոլոր սեգմենտների, կարողացավ, չէ, ինքը ի տարբերություն այլ սեգմենտերի մեջ, բայց ժամանակով բոլորից ամենի ճարագ։ Այո։ Ա, բացի այդ կորիզը ինքը արդեն ցանցային էֆեկտ ունի։ Մենք արդեն բազմաթիվ շանգեր ենք ցանում Սպյուրքից, որը որ հենց մեր հաջորդ քայլերից մեկը պիտի լիներ, որովհետեւ սպյուրքը նույնպես ուզում են ներգրաված լինի, հա շատ լավ հնարավորություն կլինի, որբիսի Հայաստան եւ Սպյուրք աշակերտական եւ օգտuzչական գործմերով կապ ձեռավորի, այո։ Ես վսկորիզը արդեն բայց անցած տարի մեկ տարի առաջ երբ որ մենք այստեղ միասին զրուցում էինք առաջին կորիզի մասին դուք հայտարարեցիք որ դարձնելու եք միջազգային հաջողվեց արդյոք թե ապագայի պլանը այո ընդհացքի մեջ ենք ըստ էք մենք ինքներս IT ոլորտի ներկայացուցիչներ ենք տեխնոլոգիական ընկերություն ենք որը կրթության ոլորտում բացահայտ մեխնիեր եւ հետո տեխնոլոգիական լուծումներ առաջարկում Եվ այս ամենը մեզ համար բացարձակ նոր դաշտ էր, բայց ունենալով քրթության մեծ փորձագիտական գիտելիքներ, կարողացանք այս, այս ամենը ներդնել նաև այս առի։ Այս տարի մեզ համախմբվեցին ոչ միայն արդեն հայկական անկերություններ, այլ սպյուրքից բազմաթիվ անկերություններ, որոնք նաև միացան այս քրթական շարժման գավաթային։ Եվ ծավալը գնալով լավ մեծացել է, եւ այլ ավելիկը մեծանա վստահ եմ ամեն տարի եւ աշակերտների եւ ուսուցիչների եւ տնորենների ներգրավվածությունը ապավելա։ Մի քանի լավ արդյունքներ, որ ուզում եմ նշեմ, տեսեք, գաղափարը ինչպիսին է։ Նախ որը քի կարողանան երեխային ինչ են համախմբել հաջողակ ընկերություններով։ Որպիսի աշակերտին ծույց տանք, որ այս մարտիկ բացառապես հաջողության հասել են իրենց կրթության եւ հետեւողական աշխատանքի շնորհիվ։ Իսկ կրթությունը դա անընդհատ, շարունակական process է։ Եվ աշակերտներին ցույց տալով այս մարքանս որպես role model ներ, որպես օրինակելիներ, մենք փորձում ենք կոտրել այն կարծրոթիպը, որ հաջողություն հասնելու համար անրաժեշտ է լինել պետական աշխատող կամ ադգամավոր կամ եւ այլն, եւ այլ հային ինչ որ ձեւով ազเอղել հարաբերական մեջ։ Հիմա մենք աշակերտներին ցույց են տալիս, որ ոչ կրթությունը նախmer բոլորի ուշադրության կենտրոնում է, երկրորդը տեսեք, թե ինչպիսի ընկերություններ, իսկ ընկերություններ, որոնք 10 միլիարդից ավել են արդեն իրենց կապիտալով կազմում, նրանք միացել են այս շարժմանը, եւ նրանց ղեկավարներն անձամբ միացել են քրտական շարժմանը դրանք ոչ հայկական կազմակերպություն հայ հայ օրինակ վերցնենք սերվիս հայտանը սերվիս տիտանը դա հայերի կողմից միացյալ նան այլն այլ հայաստանը որտեւ հայաստանում 2 միլիարդ դոլարով բայց հայերի կողմից ստեղծված միացյալ նանգներում ընկերությունը որը ունի իր մասնաճյուղը նաև հայաստանում որը 2-300 հոգի աշխատողից ավել ընկերություն է եւ այսպես բազմաթիվ ընկերություններ 40-ից ավել Երկրորդը բոլորով միասին ուղում ենք մեր ցայնը դեպի կառավարություն, որտիսի վերջապես մեր կառավարությունը եւ ով ուզում է լինի կառավարությունը հասկանա որ կրթությունը դա առաջնահերթություն է։ Իսկ առաջնահերթությունը ինչքանով է պետությունը հասկանում, կարելի է ճապել նույնիսկ մեկ ճափորիչով, թե ինչքան է ՀՆԱ-ից կրթությանը տրամադրվող գումար։ Եթե ՀՆԱ-ից 4%-ից պակաս է տրամադրվող կրթությանը գումար, որը մենք գալի ենթադրել որ կոպետությունը կրթություն չի կարևոր ու եւ առաջնահերթություն չի։ Մենք 2.2% շրջանակներում ենք հետեւաբար սա նաև հանրային զայն է, որը իսի պետությունը հասկանա որ կրթությունն ամենից կարևորն է։ Վերջի վերջո բոլորըս պետք է հասկանանք որ մեր բոլոր խնդիրները եւ այս պատմական շրջափուլի մեջ որտեղ հայտնվել են անթաթ պատերազմներ, անթաթ սերունդների կորուստ, սա նույնպես առաջնահերթության խնդիր է որտեղից են հայտնվում մասնագետները, որտեղից են հայտնվում эксպերտները։ Չէ որ կրթության շնորհիվ, երբ հայտնվում ես արդեն ճկնաժամային իրավիճակում եւ ճունես մասնագետներ, эксպերտներ, արդեն ժամանակ ճունես որևէ խնդիր լուծելու, ինչպես նաեւ կարելի է տեսնել, պատերազմի ժամանակ մասնագետներ ճունենք, որովհետեւսի կարողանան շարքային խնդիրներ նույնիսկ լուծել։ Եվ ես ամեն ինչի հիմքը հենց կրթությունն է։ Ինչի են գாணուն դրել կրթությունը կորիզն է երկրի որը եթե կորիզից է, այո, ամեն ինչ սկսում, եւ կրթությունը դա 20-30 տարվա գործընթաց է, եւ այսօր պիտի սկսես, որ 20 տարի հետո ունենաս անհրաժեշտ արգասիկ արդյունք։ Սուրեն, ես մամուլում, մեր մամուլում հանդիպեցի ձեր մի արտահայտությանը, որ եթե ծախողում է ուսուցիչը, ուրեմն ծախողում է նաեւ հասարակությունը։ այո ես կարծում եմ շատ ճիշտ արտահայտություն է եւ <m> մենք այսօր ունենք, հիմա դուք Ձեր խոսքում եք ասացիք, թե մասնագետների ըստով, թե տնածած բոլոր ասպարեզներում մեր հասարակությունը այս պահին կարող ենք ասել, որ ցախողված է։ Արդյո՞ք դա ուսուցիչի ցախողման հետևանք է։ Արդյո՞ք 30 տարի առաջ, հա, մեր ուսուցիչի ցախողման պատճառով այսօր ունենք այս իրավիճակը։ Ուսուցիչը, դուք սովորաբար, հա, չեք սիրում, չեք ընդունում, երբ սկսում <m> ենք քննադատել <m> ուսուցիչներին։ Այո, <m> միշտ չեմ <m> ընդունել, որովհետև <m> <m> ուսուցչի ինստիտուտից է պետք խոսել։ Ուսուցչի ինստիտուտը ծախողում են պետությունները։ Անհատները, տեսեք, ինչպես կարելի է քննադատել ուսուցչին։ Ուսուցիչը այսօր Հայաստանում ամենաцаծար աշխատարժ ստացողներից մեկն է։ Ամենաцаծար հեղինակություն ունեցողներից մեկն է, բայց նրանք հավատարիմ ամեն օր վերենանում գնում են աշխատանքի։ COVID-ի ժամանակաշրջանում մենք բոլորս խոսում էինք բժիշկներից կարգ ու պատիվ նրանց, բայց ուսուցիչները ոչ պակաս կարողացան իրենց ուսերի վրա պահել ամբողջ կրթությունը, որովհետև կրթական համակարգը բարիժぼն իմաստով կոլապսի մեջ էր։ Վետությունը չգիտեր ինչ անել, եւ ուսուցիչները ինքնադրսեւորում կարողացան ինչ հնարավոր է անել, որպեսզի ապավեն երեխայի համանդրական իրավունքը սվորելու։ Եվ ուրեմն ո՞նց կարելի է չհարգել ու չմեծարել այդ մարդկանց խոսքը գնում է ինստիտուտի ցախողման մասին, իսկ այո, ինստիտուտը ամբողջությամ բախողվում է։ Տեսեք, այսօր 2016 թվականին դեռ Harvard-ի համասրանի վերլուծական Project 0, վերլուծական կենտրոնի հետ միասին մենք կատարեցինք forecast, այսինքն՝ կանխատեսում, որ Հայաստանի քարտակամ ամենամեծ խնդիրը ոչ թե լինելու է քարտական բողանդակության ուսուց բոբան բարսելվորակի ուսուցիչ ճանանալ, ընդհանրապես ուսուցիչ ճանանալու։ Եվ այսօր մենք հասարակ ստատիստիկա ասեմ, երբ ես 2009-ին մտակորթական 37000 ուսուցիչ ունեինք։ 5 տարի համա՝ տարի առաջ մենք ունեինք 4 տարի առաջ 34000 ուսուցիչ։ Այսօր մենք ունենք 30000-ից 30 բակաս ուսուցիչ։ Երսուն հազար։ Չկա որևէ մարս Հայաստանի Հանրապետությունում, որտեղ ուսուս չի խնդիր չկա։ Սուրեն, տեսեք, ներողություն եմ խնդրում, ես որքան հետևել եմ Ձեր գործունեությանը, դուք այն մարդկանցից եք եղել, ովքեր մշտապես բարձրաձայնել են սա խնդիրը եւ տպավորվել է իմեջ իմ ձեր խոսկը, մի խոսքը, որ հարցիային աշտավարձ բարձրացնելով չի լուծվի որ պետք է ուսուցի հերինակությունը բարձրացնել հասարակության մեջ վարկը բարձրացնել։ Տեսեք, դուք ասում եք չկա մարզ որ պակաշուննա, բայց նույնիսկ անընդերություններ, ասենք Դասավանդիր Հայաստան, հա, այդ եւ այլ ասենք հայկրթական միություն, ովքեր փորձում են ինչ-որի մասով բացերը լրացնել, բայց գնալով ավելի ավելի այդ ഖորանում, այդ անդունդը հատկապես այս վերջին վերջին երկու տարվա ընթացքում մենք տեսնում ենք, որ նույնիսկ դիմորտներ չկան մակավարժական բուհեր, է, տեգերը փակում են, բաժինները փակում են, նույնիսկ ամենակարևոր առարկաների մեք, այդքան ասում ենք, որ IT համակարգը, նորագույն տեխնոլոգիաները, բայց մաթեմատիկայի ու ֆիզիկայի բաժինները փակում։ Սրա վերջի ինչ է լինելու։ Հենց հարցը դրանում է, շատ ճիշտ հարց է դարձրած նում, եւ սա նորից պատտվում է ինստիտուտի, ինստիտուտի շրջանակներում։ Բոլոր ձեր կողմից թվարկած ընկերությունները, որոնք փորձում են ոկնել, Իհարկenum շատ մեծ աշխատանք են անում, բայց եթե ազնիվ լինեմ, մենք փորձում ենք հիվանդի վերքը վիրակապել եւ բայց մենք չենք փորձում հիվանդությունը վերացնել։ Եվ հետեւաբար, այո, ինքը հիվանդությունը գնալով տարածում է տամ, սուղակի մենք դանդաղեցնում ենք հնարավորինս չափով, հա։ Իսկ ինչ վերաբերվում է սուսսչի ինչպես վերականգնել, սա հստակ գործողությունների ծրագիր է եւ որովենոր հետանի չպետք չի հորինել։ Երկրորդ հավաշխային պատերազմից հետո վեց երկրներ, որոնց գոնե մենք ենք ուսումնասիրել, ոստայեմ ավել կլինեն, ինչպեսին Իսրայելը, Գերմանիան, Ֆինլանդիան, Սինգապուրը, Հարավկորեան, Ճապոնիան։ Սրանք այն պետություններն էին, որոնք նստեցին եւ հասկացան, որ ամեն ինչի ցիկլը կրթությունն է։ Եվ վերջապես հասկացան, որ կրթությունը ինքնին ոթի չի գալիս, կրթության ինպլեմենտատորները գործում են, կրթության խողովակներն են, ուսուցիչներն են։ Եվ երեք հայլ ուսուցիչի ինստիտուտը վերակազմելու։ Բացառությամբ Եթե իմա չեմ սխալվում, Գերմանիայից, որը կարողացավ նաև աշխատավարձային փոփոխություն անել սկզբում, որևէ պետություն չի գնացել այդ ճանապարհով։ Այսքան աշխատավարձերը գնացել են հետեւյալ 3 կայլերի հերթականությամբ։ Առաջինը վարսածվել է ուսուսի հայանակությունը։ Վարսրացվել է աստխային մակարդակի, այո, խոնարվել են կայսրերը, խոնարվել են թակավորները, մի քանի օր առաջ Դուբայի Էմիրա Շեխը ը ուսուցչի տնակատարության ժամանակ հայտարարել է որ ուսուցիչը եթե չլիներ մենք գրել կարդալ չէինք իմանա եթե ուսուցիչը չլիներ մենք այսօր չէինք ունենա քաղաքակրթություն եւ այլն այսինքն ունեն հստակ մեծարման ժանապարներ էմիրը խոնարվում է ուսուցչի արչով երկրորդը երբ սկսում ես արդեն պետական մակարդակով բարձրացնել ինստիտուտը ուսուցչի Դրանից հետո սկսում են սանել են ինչ որ գոնե դու կարող ես որպես պետություն անել։ Օրինակ, ուսուշին տալիս ես աննա բարձր առողջապահական ապահովագրությունը։ Օրինակ, ասում ես իմ ուսուշջի ընտանիքը 11-ըս առողջության մասին չպտի մտածի։ Օրինակ, ուսուշջին տալիս ես բանկային յենթադրենք, հա բոլոր բանկերը քաղաքացիներին տալիս են 11-13%-ով վարկեր, ուսուշջին տրվում է 5%-ով դա հատուկ վարանարվացությունները լինում ը ուսուցիչը պիտի ինքն պետությունը կարող են, է նրացած մասը ս Subsidia որել, այլի շատ բաներ կարող է անել պետությունը որպես լծակ։ Պետությունը ասում է՝ լավ, հասարակ բաներ անեմ ուսուցչից որևէտեղ հերթ չկանգնացնեմ։ Գնաց օթանավakan թող անցնի VIP տարբերակով։ Բոլոր խանութներ բիզնեսների հետ պայմանավորվում է, որ ուսուցիչը պիտի ստանա 10-ից 15% զեղչ հնարավոր բոլոր խանութներում։ Եվ հա, այնքան պրիմիտիվ օրինակներ են, օրինակ Միացյալ Նահանգներում ես զինվորական եմ եղել եւ որոշ ժամանակ նաեւ Միացյալ Նահանգներում եմ զինվորական եղել, այնտեղ համազգեստով դուրս եկած փողոցով քայլելու մարդիկ մոտենում ասում էին, շնորհակալություն ձեր ծառայության համար։ Մտնում էի թատրոններ 50% զեղչեր անմիջապես կո զինվորական քարտով։ Խանութներում կոշիկից բռնած ոչ ավելի ամեն ինչը 10-15% զեղչեր էի ստանում, հա։ Սա 탈իս է, քեզ նոր արտոնություններ, նոր հնարավորություններ։ Դրանից հետո երկրորդ քայլը երբ հինակությունը կարող են մեզ վերականգնել, երկրորդ քայլը արդեն ուսուսի տնտեսության մեջ ներառում անելն է, այո, բարձրացնել նրանց աշխատավարձները, սուբսիդավորել տարբեր հարցեր լուծել։ Այս առաջի արդեն գործողությունն անելուց հետո, որովհետև Մարդը որպես հոգեբանական նաև տեսանկյունից ասեմ, ճոստվա նշանակмести կարևորված լինելու զգացողություն, ամենից կարևոր բանն է ցանկացած մարդու համար։ Երբ դու կարողանում ես իրեն իր երկում ավելոր չզգալու այդ էսը, երբ դու սա կարողանում ես անել, ինչ է տեղի ունենում՝ բարձրանում է մրցակցությունը, ուսուցիչը փորձում են դառնալ լավագույնները, երկուսում են ձգտել լավագույնները դառնալ, դու ընտրություն ես անում լավագույնից լավագույնին։ Իսկ ով կարող է մեծացնել լավագույն սերունդը։ Լավակույներն են մեծացնում լավակային ցերունդներ, սա པարզ ճշմարտություն է, ինչ որ նոհաու no չկա այստեղ, հա։ Եթե մարդը իր ներքուստ համարվում է ծախողված, եթե ուսուցիչը գնում է տուն ներեւցնում խնդրում բոլոր ուսուցիչներից, եթե ուսուցիչը գնում է տուն անընդհատ իր հոգսերով, երեխաների առողջության մտածելով, հակոստի, սննդի, արտակին տեսքի մասին մտածելով։ Կոմունալ ծախսերի, այո, իսկ ինչպես կարող է այդ մարդը իրան զգալ հաջողված և կարողանալ պատրաստել հաջորդ սերունդ։ Չորսա՝ PARSE ճշմարտությունը։ Եվ հետևաբար այս ամենը փոխկապակցված է։ PARSE ալգորիթմ գույցունիան, ասում են, ուզում ես իմանաս ինչու է այսօր այս կարկավիճակում, ապա նայ այսօրվա կարկավիճակ ստեղծողները ինչ կրթություն են ստացել։ Սա PARSE ալգորիթմն է։ Եվ երրորդ քայլը՝ առաջինը նշածի ուսուցիչի հերինակության վարсаցում, երկրորդը տնտեսության ներարկում, և երրորդն ամենից կարևորը՝ Ամենօրյա Ամ բնույթով ուսուցիչի հմտությունների եւ գիտելիքների մեջ ներարկում։ Թրեյնինգներ անراجեսյում։ Խոսքը չի գնում մաթեմատիկայի ուսուցչին ավելով մաթեմատիկա բացատրելը, բացարձակ, որը եթե երբ դու մարդուն տալիս ես հնարավորություններ, ինքը կարողանում է այսորովա դարում ինֆորմացիայի դարում ուսուցիչը այլևս չի հանդիսանում միակ ինֆորմացիայի աղբյուրը։ Ուսուցիչը հանդիսանում է ինֆորմացիա աղբյուրի եւ երեխայի ոչեն խողովակը։ Եվ երբ դու կարողանում ես ուսուսչին վերապատրաստել child development-ը երեխայի զարգացման գործընթաց, ինչպես աշխատել դժվար աշակերտների հետ, ինչպես աշխատել բարձր ցանրաբեռնվածություն ունեցող դասարաններում 30-40 հոկանոց դասարաններում, ինչպես խմբավորել աշակերտներին համապատասխան իրենց գիտելիք ունակությունների Մինոր հետազոտություն, որն անում ենք եւ մեր նոր ընկերությունը, որը Միացյալ Նահանգներում ենք ողնարկել, ունի մեծ գիտություն տակը, որ մեզնից յուրաքանչյուրը ծնվում է 4-ը սովորելու ունակություններով՝ վիզուալ, աուդիալ, գրելակարդալ եւ կինեսթետիկ։ Եվ դրանցից մեկը մեծնից յուրաքանչիմ օրը դոմինանտ է համարվում։ Եթե ուսուցիչը կարողանա սողորել իսկ ինչպես հասկանալ իր դասարանում խմբերով, որ աշակերտների մոտ ինչ-որ դոմինանտություն կա եւ կարողանալ իր մեսիջը մի փոքր ձևափոխելով հասցնել աշակերտերին, ապա չի լինի նաեւ այն խնդիրը, որ դասանի 30%-ը հասցնում է անկալել ուսուցչին, իսկ 70%-ը գնատուն եւ ծնողի կամ գրքուսուցիջի հետ աշխատի։ Սա աջորդը։ Ինչպե՞ս է կարելի անել։ Ահա մի փոքր ասեմ, թե ինչ է անում այսօր պետությունը։ Ես կարելի է հարցերով, եթե հա, դες հարցերը ճի բավարարի, դուք կարա դառնակ։ Ուրեմն դուք քիչ առաջ ասացիք մրցակցության մասին, որ թերինակության մնացած այդ երկու պարամետրերի բարձրացման դեպքում ես համաձայն եմ, իրող մրցակցային կլնի եւ լավագույնները գոնե ոչ վատագույնները ովքեր ու, ուրիշտեղ չեն կարողանում ընդունվել, հա գնում մանկավ են մանկավարժական ինստիտուտ, այս դեպքում ավելի իսկապես մրցակցար, բայց այս տարիների ընթացքում, այս տասնամյակների ընթացքում մրցակցային չլինելով, դիտсе դուք է թեմա չեք սիրում, բայց մենք չեն կարող ասել, որ չկան ուսուցիչներ, հա կամ դրան քիչ են ովքեր պիտի դպրոցում չլեն, դպրոց չմտնեն ուղագի։ Հիմա երբ ես հաճախ եմ այդպես ա պրիորի բողոքներ լսում, որ երեխայից շատ ուզուն տանեմ, հայրենի դասատուն անգրագետա իրանում գրել չգիտի։ Դուք էլ երևի ամենուր կը լսեք, երևի ովևէ մեկը ծերշապճի շփուն դպրոցների եւ մանկավարժների հետ։ Հիմա պետությունը է մի բան է այդպես ձև եկթել կամավոր ատեստավորում, որը բարձրացնած աշխատավարձը։ Արդյոք սա ճանապարհը մինչև զեր ասած, հա բաներին հասնելը գոնե ինչ որ իմաստով մաղել եւ կարեւորել իսկապես բանի իմաց եւ լավ մանկավարժին։ Իմ խոր համոզմամբ սա ամբողջությամբ հակառակ էֆեկտ ունի։ Ինչ է անում պետությունը այսօր, գուցե եւ ոչ մտադրված, բայց ինչ է իրականում տեղ ունենում։ Նախ եթե չեմ ցխալվում 30000 ուսուսչից 1 2 3 տասնյակ ուսուսիջ է առավել արավելագույնը որ կարողացել է անցնել այդ ատեստավորումը։ Հա, ասենք ենթադրենք 30 կամ 40, 30000-ի 30 մեջ։ Ինչ է անում պետությունը, եւ ինչ-որսի մեսիջ է ամեն դեպքում գալիս։ Սա ոչ թե պետությունն ասում է, այ եթե կարողանաս ատեստավորումն անցնես, կստանաս քո դրույքի կրկնապատիկը բայց փաստը ցույց է տալիս, որ անցել են շատ փոքր ցուսանիշով մարտիկ, շատ քիչ մարտիկ։ Ուրեմն հակառակ մեսիջն ես, է ստացվում է պետությունն ասում է իր ուսուսջին՝ «Արի ես քեզ բացատրեմ, թե դու ինչի իրավունք ունես պահանջելու բարձր աշխատավարձ»։ Որովհետև տես, թե դու որ մակարդակի վրա ես։ Այ քանի որ դու ես մակարդակի վրա ես, գնա ու հังից տեղդ նստի, հլը մի հատ էլ պատասխաններն ուղարկում է տնօրենին արդյունքների հանրայնացնելով մարտու հանձնական որոշումը, որ մասնակցի այս ատեստավորմանը։ Հետևաբար ի՞նչ է ցտացվում, որ ոչ թե մենք ճանապարհ ենք բռնել ուսուցչին օգնելու, ձերք meckնելու, այլ մենք ուսուցչին իր տեղն ենք uzում ցույց տանք, ասենք, թեստ ու իրագունք ճունես ավելին պատալան։ Ովքեր են կարողանում անցնել այդ ատեստավորումը՝ հիմնականում կրկնուսները, որոնք կարողանում են բարձր գումար աշխատել անատոմական պարապմունքների շրջանակներում եւ իր գումարը ներդնել սեփական գիտելիքը ավելացնելու համար։ Իսկ դու որպես պետություն ուսուցի առջև դնելով տեստավորում։ Իսկ ի՞նչ է սանում այդ տեստավորումը անցնելու համար ուսուցչին։ Չէ՞ որ դու պիտի պատրաստես նրան։ Դի վերապատրաստումներ են որ նախատեսված գնում են, այնպես մինչև ատեստավորման գնալը վերապատրաստումներ են նախատեսված։ Անտիվան եք ասում։ Հետևաբար ի՞նչ է ստացվում։ Պետությունը կազմակերպում է ատեստբան, վերապատրաստում, հետո ատեստավորումը։ Ատեստավորումը ուսուցիչին է, թե ինքը իրեն է ատեստավորում։ Այսինքն, եթե քո վերապատրաստումը ցախողում է, ուրեմն ո՞վ է ցախողել, ու ուսուցիչը թե դու։ Երբ գնահատման համակարգը ստեղծվեց աշխարում առաջին անգամ, դա Երեխայի գիտելիքը գնահատելու չէր, այլ ինստիտուտը, պետական ինստիտուտը գնահատելու համար էր, որովհետև ինքը հասկանար, ինքը կարողանում է արդյունք տալ թե չէ։ Հիմա եթե մենք դա անվանում ենք վերապատրաստում, հապա ուրեմն ո՞վ է վերապատրաստման մեխանիզմն արդեն ցախ Եթե ուսուցիչը դրանից հետո չի կարողանում գնալ եւ ատեստավորում անցնել, ինչպես ցախողված է դպրոցից հետո բուհ ընդունվելը, քանի երեքագիտեք որ առանց մասնավոր կրկնուսույցների դասերի կարողանու է բուհ ընդունվել։ Սա ցորձ ընդհանրեն որոնց ցախողված են։ Հետևաբար նորից եմ ասում, դուք նշեցիք ուսուցիչներ, որոնք որ իրաւունք չունեն դպրոցում լինելու։ Եկեք նորից ճանաչան հաճականացնենք, իսկ ինչպես է այդ ուսուցիչը հայտնվում դպրոցում։ Արդե դուք խոսել եք այդ մասին, ցածր մրցակցության բայմապը պատճառը։ Ո՞վ է այդ խողովակով ապահովում նրան մինչև դպրոց հասնելը։ Չէ, որ պետությունն է ուսուցիչը գնում դուրը թակում, մտնում, ասում է, հա ես թեկուզ ոչ մի տեղ չեմ կարողացել, հիմա եկել եմ դպրոց զեզմա դասավանդում։ Խողովակով տանում ես, հասցնում ես դպրոց։ Հետևաբար ուսուցիչին մեղադրելը ոչ ու սխալ է։ Լավ, Սուրեն, իսկ քիչ առաջ Ձեր խոսքում այդպես թրուցիկ մի արտահայտություն արեցիք։ 30-40 հոկանոց դասարաններ։ Հիմա դա 2026 թվականից արդեն որոշում կա, հա, նախարարությունն ու կագամասը արդեն որոշում ունի, որ դասարանուն թվականակը փոխանալու է աշակերտների։ Ինչպես եք դրան վերաբերում, արդյոք դա երաշխիք է կրթության որակի հատկապես որ դե քum շպանալու է սոցիալիշների կարիքը, որի որ այսօր նույնք չեմ բավարարում։ Եթե ախր ոնց պատծում եմ նույնք դիտն եմ գալիս ներություն եմ խնդրում։ Մենք հիմա դիցուկ օրինակը բերեմ, որpiece նայում եմ ես լսողը հասկանա։ Ենթադրենք Հիվանդանոցային պալատում 40 հիվանդ պահելը բարդ ման է։ Բաժանենք իրան 20 պալատների, բայց բժիշկ չունենք։ Ինչ է փոխվելու հիվանդների կյանքում։ Մոտավորապես նույն երևույթի մասին ենք մենք խոսում։ Նախ սկսենք Իրանում, որ ֆիզիկապես մեր դբրոցները քիչ են, ապահովված չեն, եւ սա արդեն խնդիր է։ Դու միապել ուզում ես բաժանես երկուսի, ինչպես ենք դանել, ես դեռ չեմ պատկասխնում։ Ավելին ցեզ ասեմ, տեսեք մենք այսօր ամբողջ աշխարհով հայտնվել ենք մի հատ իրավիճակում, որտեղ աշխարը խառնվել է իրար, եւ Հայաստանը գախտում մարտիկ Ռուսաստանից, Ուկրաինայից հայերն են վերադառնում եւ այլն։ Եթե նույնիսկ վերցնենք որ հայ հայերի սփյուрку մայրենիք Ռուսաստանում 3 միլիոն հայ ապրում։ Եթե նույնիսկ վերցնենք որ 1% -ը, 1% -ը որոշի վերադառնալ հայրենիք, ապա մեր տնտեսությունը կարող է կոլապսի ենթարկվել, որ թե մենք ոչ դրոսներում թե ունենք։ Ոճ այդքան շենք ու շինությունն են, որ պիսի ապրեն նրանք եւ այլն։ Ուզում եմ ասեմ, որոշումները, եթե երկարաժամկետ չեն, եթե հաշվարկված եւ պլանավորված չեն, եթե այսօրվա կո ներսի եւ աշխարհում տեղի ունեցող մարտավար մարտահրավերների այդ հաշվի նստած չեն ինչ են անելո էլ այսինքն ընդենս կամ որոշումը մնալու է թղթի վրա կամ ինքը ելելու ավելի մեծ խնդիրների մեր զրույցից այսօրվա կարող եմ եզրակացնել որ պիսի մեր այդ բոլոր խոսակցությունները չնմանվեն հավի զվիծ դեձուն հավից պատմությանը պիտի առաջին առաջին եւ առաջին երտին բարձացնել ուսուցչի հեղինակությունը երկում այդպես է այ Այո, Սուսուտի ինստիտուտի վրա կենտրոնանանք եւ կատարենք այն 3 հստակ գործողությունների ծրագիրը, որով աշխարը կատարել է կրթական թրիչիկ։ Շնորհակալ եմ սրան եթաքի զրույցի համար, շնորհակալություն։ Իսկ մենք շարունակենք աղավարի եթերում քննարկել մեր քրթուսյանը գիտությանը վերաբերող տարաբնույթ խնդիրներ։